Այն, ինչ եղել էր Գեղարքունիքի մարզի Աղբրաձոր գյուղում, կարող էր լինել Հայաստանի յուրաքանչյուր գյուղում, նաև քաղաքում։ Աղացած տակ դեղի արգուվաճարքից հետո մի կին համագյուղացում պարտքեր մնացել 12,500 դրամ։ Սովորական մի պատմություն, որի ավարտը իրավաբանորեն որակվեց որպես սպանության փորձ։ Ահազանգով ոտքի ելած Վարդենսի քրեական հետախույզները մեկնեցին դեպքի վայր, ձեռնարկվեցին համապատասխան գործողություններ, նախապատրաստված նյութերն էլ ուղարկվեցին ոստիկանության Վարդենսի քնչական բաժանմունք։ Քրեական գործի նախաքնությամբ ձեռքբերված ապացույցներով հիմնավորվել է, որ 2013 թվականի սեպտեմբերի 27-ին ժամը 18:00-ի սահմաններում Գեղարքունիքի մարզի Աղբրաձոր գյուղում Մարտիրոս Սեթրակի Հովանեսյանը վիճաբանել է համագյուղացի Նեկտար Լյուդվիգի Խաչատրյանի հետ, որի ընթացքում իր ձեռքում եղած պոլիեթիլենային տարայի մեջ եղած բենզինը լցրել է Նեկտար Խաչատրյանի վրա, սակայն երբ փորձել է իր գրպանից հանած լուցկին վառել և նետել Նեկտար Խաչատրյանի վրա, ներկա գտնվող համագյուղացիներ Սեյրան Գասպարյանը և Շիրակ Ղուկասյանը բռնել են Մարտիրոս Հովանեսյանին և կանխել նրա այդ գործողությունները։ Փաստի արդիվ քրեական օրենսգրքի 34-104 հոդվածի առաջին մասի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Մարտիրոս Հովանեսյանը կալանավորված է։ Ոստիկանության Տավուշի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է Բերդ քաղաքի բնակիչ 1994 թվականին ծնված Քրիստին Աշոտի Մեժլումյանը, որը սույն թվականի հոկտեմբերի 20-ին ժամը 1-ի սահմաններում դուրս է եկել տնից և չի վերադարձել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Քրիստին Մեժլումյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել Ոստիկանության Տավուշի կամ մոտակա բաժին։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդակցությունների ամփոփագրերի նոյեմբերի 6-ից 7-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 11 դեպքից բացահայտվել է 7-ը, խարդախության 6, խուլիգանության, յուրացման կամ վատնման և մակսանենգության մեկական դեպքերն էլ բացահայտվել են։ Բացահայտվել է գողության 4 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 2 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 5 պատահար, 6 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Նոյեմբերի 3-ին ժամը 21:40-ից 22-ն ընկած ժամանակահատվածում Սևան Մարտունի Գետապ ավտոճանապարհի 54-րդ կիլոմետրի հատվածում արծաթափայլ դեռևս չպարզված Մագնիշի ու Պետհամարանիշի ավտոմեքենայի վարորդը վրաերթի է ենթարկել 1968 թվականին ծնված մի տղամարդու, որը տեղում մահացել է։ Ըստ նախաքնության նախնական տեղեկությունների, վրաերթ կատարած ավտոմեքենայում եղել են 3 անձ, որոնք իջել են տրանսպորտային միջոցից և կարճ ժամանակ դեպքի վայրում մնալուց հետո հեռացել։ Դեպքի, ինչպես և վրաերթ կատարած մեքենայի մասին տեղեկություն ունեցողներին, խնդրում ենք դիմել ոստիկանության Մարտունու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 0262-417-15 010-5906-11 հեռախոսահամարներով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ոստիկանները թմրամոլության դեմ պայքարում են կլոր տարին, բայց պայքարը հատկապես ակտիվանում է, օրինակ, այնպիսի հակաթմրամիջոցային օպերացիաների ժամանակ, ինչպիսին կանալ Կովկասն է։ Հենց այդ օրերին էր, որ Վարդենիսի ոստիկանները կեսգիշերն անց նկատեցին 2106 Մագնիշի շատ կասկածելի մի ավտոմեքենա։ Կասկածելին իհարկե մեքենան չէր, այլ վարորդը։ Արգիշտի Մայիսի Օհանյանի մոտից հայտնաբերվել է կանեփանման կանաչ բույսի թփեր, որոնք ամբողջությամբ արգրավել և ուղարկվել են փորձակնության։ Պարզվել է, որ փորձակնության ուղարկված չորացված զանգվածը հանդիսանում է մարիխուանա տեսակի թմրամիջոց ընդհանուր 118.22 գրամ քաշով։ Փաստի արդիվ արուցվել է քրեական գործ։ Արգիշտի Օհանյանը կալանավորված է։